Շնորհակալություն, պան Հովանիսյան։ Ես հասկացա, որ սա ըստեղության համատեղ նախաձեռնություն է նաև ոչ միայն պատգամավոր ազգային ժողովի պատգամավորի, այլ նաև նախարարության և կուզեի հասկանալ հրատապությունը ինչով է պայմանավորված, հաշվի առնելով, որ արտաքին հարաբերությունների հանձնաժողովը տեղյակ չէ այս նախագծից և մեզ կարծիքի չի ուղարկվել։ Շնորհակալություն հարցի համար, մենք արդեն նախաձեռնել էինք մի շարք փոփոխություններ դիվանագիտական օրենքում, վերջերս մի այլ փոփոխություններ ընդունվել նույնպես ազգային ժողովում, այսինքն գործընթացը սկսվել էր արդեն ամիսներ առաջ և ուղված է համակարգը առավել ուժեղացնելու, առավել արդիական դարձնելու, քննարկումները դիվանագիտական օրենքի շուրջ իսկապես տարիներ առաջ էին սկսվել, օրենքը ունի լրացման փոփոխությունների կարիք, և սա այդքան չէ հրատապության, ինչքան այդ գործընթացը առաջ տանելու մոտեցումն է։ Արձագանք և լրություն, շատ լավ, դահլիճում։ Առավել ևս, երբ եթե քննարկումները վաղուցվանից են սկսել, անկեղծ ասած չեմ հասկանում ինչու է շրջանցվել ինստիտուցիոնալ ճանապարհ ազգային ժողովի լիագումար նիստ հասնելուն առաջ նախագիծը քննարկել մասնավորապես արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, ես կրկնում եմ, մեր հանձնաժողով տվյալ նախագիծը չի եկել, մենք չենք քննարկել, հնարավորություն չենք ունեցել քննարկելու, և եթե հրատապությունը համենայն դեպս ես ձեր խոսքից հասկացա, որ հրատապության խնդիրել ըստ էության որպես այդպիսի չկա, ես կառաջարկեի հետաձգել, եթե այլ հիմնավորում հրատապությանը առնչվող չկա, քննարկել մեր հանձնաժողովում, որից հետո ներառել լիագումար նիստի օրակարգը։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Հովանեսյան, եթե պատասխան։ Իսկապես ինչպես նշեցի, այդքան չէ հրատապությունը, իշքանով այդ գործընթացը ակտիվ առաջ տանելու, դա էր հանգամանքը, հաշվի առնելով, որ ինչ-որ տեղ հետ էինք ընկել մեր նախատեսված ժամանակացույցից, մի շարք հանգամանքների պատճառով, և ավելի շատ պարզապես գործընթացը չհետաձգելու և հնարավորինս առաջ քաշելու հանգամանքն էր։